Բարև ձեզ, բարեկամներ, բաց թիվին Մոսկվայից հերթական ուղիղ կապն է հաստատել Երևանյան տաղավարի հետ, ուր այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, բավականին ինքնատիպ միանձնավորության Գարեգին Չուխազյանին։ Բարև ձեզ, պարոն Չուխազյան։ Բարև ձեզ, Համլետ, ինչպես եք։ Շնորհակալ եմ, դեպի լավն է գնում կարծես գործերը, բայց ցավոք այն ինչի մասին խոսելու ենք շատ տխուր տպավորություն է թողնելու, որտեղ իրավիճակը ինչպիսին այսօր Հայաստանում մենք տեսնում ենք, չի փոխվում դեպի դրականը և կարծես ավելի է ամեն ինչ խորանում։ Կուզենայի սկսենք մեր զրույցը միջազգային կարևոր քաղաքական իրադարձություններին համարադառնալով, ինչ իրավիճակ է ընդհանրապես ընդհանուր աշխարհում։ Դե աշխարհում, ինչպես մենք ասել ենք տարվա սկզբին, ամբողջ տարին լինելու է վերիվարումների տարի և դրանից պետք չի զարմանալ, հատկապես վատ տրամադրության մեջ էլ պետք չի ընկնել, ինչպես Նիչեն ասում էր, ճակատագիրը ինչ-որ բերում է, պետք է շնորհակալ լինել ճակատագրին, որտեվ հնարավորություն է ավելի ամրանալու սեփական բնավորությունը, ամրացնելու թե անհատների, թե ազգերի համար։ Հիմա ինչ վերաբերում է իրավիճակին, քաղաքական իրավիճակին, որպեսզի մենք հասկանանք այն բազմաթիվ իրադարձությունները, որոնք տեղի են ունենում, այդ ծառերի հետևից անտառը տեսնելու համար միշտ պիտի հիշենք, որ գլխավոր հակամարտությունը աշխարհում դա Միացյալ Նահանգների և Չինաստանի միջև է, և այդ համակամարտությունը ընթանում է տարբեր ճակատներում և մեր տարածաշրջանում նույնպես, մենք գտնվելով եվրասիական մայրցամաքի ամենասես կարևոր կետերից մեկում, մենք պաստորեն հյուսիս հարավ և արևմուտ կարևելք են առանցքները, որոնցով Չինաստանը, ասենք մի կողմից Չինաստանը փորձում է միանալ Եվրոպային, մյուս կողմից հյուսիս հարավով փորձում են Հնդկաստանը Իրանի միջոցով և Կովկասով կապել Եվրոպայի հետ, այս երկու առանցքների մենք խաչմերուկում ենք գտնվում, դա նույնպես խոսում են մասին, որ այդ համաշխարհային հակամարտությունը մեր տարածաշրջանում նույնպես ծավալվում է իր տարբեր ձևերով, և եթե մենք փորձենք սցենարների վերածել, ապա կարող ենք երկու հիմնական սցենար տեսնել մեր տարածաշրջանում, դա մեկը այն նոր ստեղծվող ենթակառուցվածքային և ճանապարհային առանցքը, որը արևելքից արևմուտ Չինաստանից դեպի Եվրոպա անցնում է, դա մի սցենարը դա է, որ այդպիսի առանցք կստեղծվի, և մյուս սցենարը այն է, որ Հնդկաստանից դեպի Եվրոպա ուրեմն առանցքը, որը հակադիր շահեր են փաստորեն, քանի որ Միացյալ Նահանգների համար չափազանց կարևոր է Հնդկաստանը դեպի իրեն քաշել, և դա չհաջողվեց փաստորեն, իրենք փորձում էին Սաուդյան Արաբիայի ճանապարով դեպի Հորդանան, հետո էլ Իսրայելով դեպի Հունաստան այդ առանցքը ստեղծել, դա պայթեցվեց Իսրայելի պատերազմով, հիմա փաստորեն այս երկրորդ ճանապարհը, որը երկրորդ առանցքը Հնդկաստանը կապելու, դա Կովկասի վրայով է, և այն բոլոր շարժումները, որ մենք տեսնում ենք կապված օրինակ Ֆրանսիայի ակտիվության, Եվրոպական միության ակտիվության հետ, դա փորձ է, որ Կովկասը Իրանի վրայով կապել Հնդկաստանի հետ, մենք բնականաբար այդ կարևորագույն շղթայի փոքր օղակն ենք, բայց շատ կարևոր օղակ ենք, և դա մի հնարավոր փաստորեն սցենարն է, որ մեր համար բավականին բարենպաստ սցենար է, իր բոլոր հնարավոր ցնցումներով հանդերձ, դա լավագույն սցենարն է, որ մեր համար կարող է տեղի ունենալ։ Մյուս սցենարը դա այն է, որ կարող ենք կոչել, որ երկու ենթասցենար կա, մեկը թուրանական սցենարն է, որ այսինքն թուրքական աշխարհն է կապում, դառնում միջնորդը Չինաստանը Եվրոպային միացնելու, և մենք փաստորեն մեզ առաջարկվում է ինտեգրվել թուրանին։ Սա ենթասցենարն է այդ արևել կարևմուտք առանցքի վրա, և մյուս սցենարը այն է, որ Ռուսաստանը Ադրբեջանին ուրեմն դրդում է
որպեսի ինքը պատերազմ սկսի Սյունիքում եւ Ռուսաստանը որպես փրկիչ հայտնվի Հայաստանում, Հայաստանում էլ բնականաբար 5-րդ շարասյունը իր ակտիվությամբ իշխանափոխություն կանի եւ դրանից հետո կառաջանա մի այլ ենթասցենար, արևելք արևմուտքը արդեն Ռուսաստանի միջոցով կապվում է, ուրեմն այդ առանցքը վերստեղծվում է։ Ահա այս հիմնական սցենարները, որոնք կարող եմ ասել, երկուսն են, բայց առաջինը երկու տարատեսակով։ Ահա այսպիսի այն բոլոր իրադարձությունները, որոնք տեղի են ունենում, կարելի է տեղավորել այս սցենարների մեջ։ Բոլոր հայաստանյան ներքին խմբավորումների ելույթները կլինի, թե արտաքին մեր տարածաշրջանի հետ կապված հայտարարությունները, որոնք մենք կլսենք, կարելի է հանգիստ տեղավորել այս սցենարների մեջ։ Պարոն Չուկազյան, ասացեք, խնդրեմ, այնուամենայնիվ զարգացումների առաջիկա հեղություն, ինչ տարբերակներ եք տեսնում իհոքուտ մեզ։ Տեսեք, Ադրբեջանի պոտենցիալ, մենք տեսնում ենք, որ իրենք ամեն կերպ պատրաստվում են նման պատերազմի Հայաստանի դեմ, բայց այս պահը կարծես իրենց համար բացարձակապես նպաստավոր չի և Թուրքիան իրենց համոզեց կամ փորձում էր համոզել, որ նման արկածախնդրության հիմա չգնան այս հանդիպումները, որ Ալիևը ունեցավ ուրեմն Էրդողանի հետ, դրան էին նվիրված, ինչու, որովհետև Սյունիքի վրա հարձակումը ստիպելու էր իրանական որոշակի արձագանքի, որովհետև Սյունիքի կորուստը դա ոչ միայն Հայաստանի, կարող ենք ասել, Հանրապետության լիկիդացման սկիզբն է, այլ դա ամբողջ Իրանի քայքայման սկիզբը կարող էր հանդիսանալ, որովհետև այդտեղ դոմինո կա, մենք դրա մասին բազմիցս խոսել ենք, որ Սյունիքը եթե անկում ունենա, այսինքն գրավվի ադրբեջանցիների կողմից, դրանից հետո Իրանի հյուսիսային մասում ապրող ադրբեջանական բազմամիլիոն բնակչությունը արդեն իսկ որոշակի ազդեցություն կա Բաքվի այդ սեպարատիստական այդ բնակչության վրա, շատ ավելի ուժեղ կլինի, որովհետև գոտին արդեն հաստատված կլինի Թուրանական, Մեջինասիայից դեպի Թուրքիա ձգվող, եւ այդ պարագայում Իրանը ոչ միայն կկտրվի ճանապարից դեպի Եվրոպա Սև ծովով Հայաստանի վրայով, այլև կսկսվի Իրանի քանդվելը, որովհետև եթե փաստորեն ձգողականությունը ուժեղացավ ադրբեջանական մարզերի Իրանի, դրանից հետո դրա անմիջապես դրանից հարավ գտնվում է Քրդստանը իրանական, որտեղ արդեն իսկ սեպարատիզմ գոյություն ունի, դրանից ներքև էլ արաբական հատվածն է Իրանի, և ուրեմն այս դոմինոյի ձևով պետք է սկսվի Իրանի քայքայումը։ Եվ Իրանում այս ընտրությունները մարտին, որ տեղի ունեցան, փաստորեն որոշակի որոշ ուժեր երևի սպասելիքներ ունեին, որ այդտեղ կխառնվի երկիրը, բայց ինչպես տեսնում ենք, որ առայժմ այդտեղ ամեն ինչ հանգիստ է, ես կարծում եմ դրանով կանխվեց այս գարնանային հնարավոր հարձակումը, որովհետև եթե ներքին զբաղված լիներ Իրանը իր ներքին հարցերով, ապա ինքը չէր կարող պատշաճ ձևով արձագանքել այն ագրեսիային, որը տեղի կունենար իր հյուսիսում։ Ահա այսպիսի զգացողություն կա, որ տարածաշրջանում գոնե այս առաջիկա ամիսներին, գարնանայինի մասին եմ խոսում, հավանաբար այդ պատերազմի վտանգը թուլացել է, չի վերացել, բայց թուլացել է, որովհետև նորից եմ ասում, սա մենակ Հայաստանի հարցը չի, այլ Իրանի հարցն է։ Հիմա նման պատերազմ Իրանի հետ կապված Միացյալ Նահանգներին հիմա ձեռք չի տալիս, հատկապես ընտրություններից առաջ ամերիկյան, և իրենք ամեն կերպ Ֆրանսիայի, ես կարծում եմ, միջնորդությամբ Իրանի հետ բանակցությունները, որոնք վարվում են, հենց Հայաստանում էլ հայտարարվեց դրա մասին, որ Երևանում ֆրանսիական դեսպանը և Իրանի դեսպանը հանդիպում են, քննարկումներ են անում, և դրա մասին հայտարարվեց, սա շատ կարևոր նորություն էր վերջի շրջանում, որը խոսում է, որ Իրանի և Արևմուտքի միջև որոշակի համաձայնություն կա, որ Հայաստանում
ադրբեջանական ագրեսիայի դեպքում համատեղ որոշակի գործողություններ իրականացվեն։ Սա դրական լուրն է, որ կարող ենք այսօր ասել, բայց դա չի նշանակում, որ վտանգը վերացել է, որովհետև տարածաշրջանում գիտենք պատերազմը Իսրայելի կա, Ուկրաինայի դեպքերը շարունակվում են պատերազմական, ուրեմն այս բոլորը խոսում են մասին, որ մենք ոչ թե պետք է նստենք եւ սպասենք, որ այսպես ասած լավ լուրեր ստանանք, այլ մենք պետք է պատրաստվենք որպես ժողովուրդ ինքնապաշտպանության, մեր հիմնական խնդիրը պետք է լինի հասկանալ, որ մենք մոտենում ենք արտակարգ իրադարձությունների, մեր երկիրը մոտենում է արտակարգ իրավիճակի, արդեն իսկ սահմանային գոտիներում այդ արտակարգ իրավիճակը կա, Երևանում դա չեն զգում, բայց երկիրը այդպիսի վիճակում է։ Իսկ ինչ վերաբերվում է այն տարբերակներին Ռուսաստանի մասնակցության այս ամենիչի, ես արդեն ասացի, մի մասնակցություն է, փրկչական մասնակցությունը ռուսները ինչպես պատկերացնում են, բայց այդտեղ էլ մեծ վտանգներ կա հենց իրենց համար, որովհետև հենց ադրբեջանցիները եւ թուրքերը կարող են իրենց այսպես ժողովրդական լեզվով ասած կցել այդ իրավիճակում, եւ ոչ մի երաշխիք չկա, որ իրենք ուղղակի չեն վերցնի այդ թուրանական գոտու ծրագիրը, չեն սկսի իրականացնել օգտագործելով ռուսական, ուրեմն ինչպես որ մենք Ղարաբաղում տեսանք, որ ռուսական զորքերը, փաստորեն, որոնք այդտեղ եկել են, անիմաստ մնացին Ղարաբաղում, այսպես անհեթեթ ձևի իրենց մասնակցությունը ցույց բերեցին։ Սա խոսում են մասին, որ տարածաշրջանում մեծ տուրբուլենտ իրադարձություններ հնարավոր են, իհարկե դա չի նշանակում, որ պատերազմից խուսափելու լավագույն ձևը այդ պատերազմին պատրաստվելն է։ Երբ որ դու պատրաստ ես պատերազմին, թշնամին այնուամենայնիվ մտածում է սկսել այդ պատերազմը, թե ոչ։ Հավանաբար այսպես կարող ենք ասել հնարավոր զարգացումները։ Այն ինչ որ 5-րդ շարասյունի ակտիվությունը աճել է Հայաստանում, դա նույնպես նկատելի է, դա կապված է հենց այն իմ ասած ռուս-ադրբեջանական սցենարի հետ, բայց մենք չենք տեսնում, որ այդտեղ առանց, ասենք, արտաքին ագրեսիայի հնարավոր լինի, որ իրենք կարողանան այստեղ իշխանապողություն իրականացնել, ես նկատում ունեմ ռուսները։ Իսկ Հայաստանի ներսում փաստորեն ուժեր կան երկու տիպի, ոչ 5-րդ շարասյան, որոնք որ մի ուժը փաստորեն կարող ենք ասել, որ պրոթուրքական քաղաքականություն է վարում, դա իշխանությունն է, որը պատրաստ է ինտեգրվելու թուրանի ծրագրին։ Եվ այդ թուրանական ծրագրի բնականաբար կան ուժեր նաև արևմուտքում, որոնք որ տեսնում են, որ նման Ռուսաստանի նահանջի դեպքում Թուրքիան կլցնի այն վակուումը, որը կառաջանա Ռուսաստանի հեռանալուց հետո, եւ այդ ուժերին համապատասխանող փաստորեն Հայաստանում առաջացել է նման ուժ իշխանության մեջ նախև առաջ, որոնք պատրաստ են նաև այդպիսի սցենարի։ Սրանք է, այս երկուսն էլ իմ ասած սցենարներն էլ հակահայկական սցենարներ են, այդտեղ ոչ մի դրական բան մենք չունենք։ Իսկ այն մյուս սցենարը, որի մասին հյուսիսը հարավ առանցքի մասին խոսեցինք, դա այն բնական սցենարն է, որտեղ բնականորեն Հայաստանի շահերը համընկնում են թե Ֆրանսիայի, թե Եվրոպական միության, թե Իրանի շահերի հետ, նաև Միացյալ Նահանգների, որովհետև իրենք հիմա պատերազմ չեն ուզում։ Ասացեք, տարբեր քաղաքական խմբակների կողմից ինչ արձագանքներ կան ձեր ասացի վերաբերյալ։ Լսեցի ում կողմից։ Տարբեր քաղաքական խմբակների։ Այո։ Տեսեք, Ադրբեջանը հիմա տարբեր իր դիվանագիտությունը վարում է այն, ուրեմն, հիման վրա, որ սահմանազատումը խաղաղ բանակցություններով խաղաղության հասնելը պիտի տեղի ունենա Հայաստանի հաշվին։ Իրենք հիմա խոսում են անկլավների մասին, բայց նաև խոսում են ադրբեջանցիների վերադարձի մասին, խոսում են նրա մասին, որ այն վնասը, որ Հայաստանը 30 տարում հասցրել է Ադրբեջանին, դատական կարգով վիճարկվելու է, եւ իրենք, ուրեմն, քանի որ
Արցախի եւ Արցախի հանրապետության տարածքում Հայաստանի հանրապետության օկուպացիայի պատճառով տեղի են ունեցել մեծ վնասներ Ադրբեջանին, այդ ամբողջը պետք է Հայաստանը կոմպենսացնի եւ կոնտրիբյուցիաների ձևով։ Հիմա այնտեղ խոսքը գնում է բազմամիլիարդ տասնյակ, միգուցե հարյուրավոր միլիարդ դոլարների մասին, եւ ահա այսպիսի պայմաններում մեր դիվանագիտությունը շարունակում է խոսել Ալմաթայի հռչակագրի մասին, այն դեպքում, երբ որ ադրբեջանցիները խոսում են խորհրդային միության կազմավորման սկզբում սահմանների գոյության մասին, որը այսինքն 18-20 թվականների սահմանների մասին է։ Իրենք խոսում են, որ Զանգեզուրը եւ ուրեմն իրենց բանը Բասարգեչար, այդ տերմիններն են օգտագործում, որը մեր Սյունիքը եւ Սևանի արևելյան ափի մարզերն են, որոնք իրենք գտնում են, որ դա ադրբեջանական առաջին հանրապետության մասն է, իրենք էլ իրենց սահմանադրությամբ լինելով առաջին հանրապետության իրավահաջորդ, իրավունք ունեն պահանջելու այդ տարածքները նաև։ Եթե եւ դատական այդ հայցերի ժամանակ կարող է այդպիսի հարցեր առաջանան, կոմպենսացիան ինչ ձևով պիտի Հայաստանը կատարի։ Ահա այսպիսի պարագաներում չխոսել 18-20 թվականների մեր առաջին հանրապետության ուրեմն իրավահաջորդության մասին ամենամեծ սխալն է դիվանագիտության առումով։ Արդեն իսկ նկատելի է, որ Հայաստանում ոչ միայն ազգային ժողովրդավարական բևեռը, այլև այլ ուժեր սկսել են խոսել առաջին հանրապետության այդ ունեցած իրավունքների մասին, որոնք միջազգային իրավունքում մինչև օրս այդ գործում են այդ իրավունքները։ Սա շատ կարևոր զարգացում եմ ես համարում Հայաստանում, տարբեր քաղաքական ուժերի տարբեր ներկայացուցիչներ արդեն խոսում են առաջին հանրապետության իրավահաջորդության մասին։ Եվ սա, նորից եմ ասում, սա ոչ թե այն պատճառով է, որ մենք ուղղակի մեր իրավունքներին տեր ենք կանգնում, որը հենց այդպես է պետք է լիներ, այլ որովհետև սկսել է գիտակցվել Հայաստանում, որ Ադրբեջանը ինքն է, եթե մենք չենք խոսելու, ինքն է խոսելու 18-20 թվականների մասին եւ պահանջելու է այն ժամանակվա իրողություններին համապատասխան, ուրեմն հենբելով ինչ որ պայմանագրերի վրա, Բաթումի պայմանագիրը կլինի կամ Ալեքսանդրապոլի պայմանագիրը կլինի, որոնք միջազգային իրավունքի կողմից բացարձակապես ճանաչված չեն։ Համամիտ եմ ձեզ հետ, որ իսկապես նաև մյուս կուսակցությունները, մյուս քաղաքական գործիչներն են սկսել բևեռի տեսակետի հետ կապված իրենց մտքերը արտահայտել և դա շատ ուրախալի է, բայց տեսեք վերջին օրերին Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղ ունեցած հանդիպումը Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների մակարդակով մեզ մի փոքր, ինչի մի փոքր, շատ բավականին հիասթափացեց, մանավանդ որ այդ հանդիպումից հետո երբ տեղի ունեցավ քննարկումներ ԿՊԱ-ականների հետ, Մհեր Գրիգորյանը հանդիպեց, և այնտեղ պաստորեն այն միտքը նրանք հաստատեցին, որ 8 գյուղեր Հայաստանից պիտի անցնեն Ադրբեջանի տրամադրության տակ։ Այդ մասի ինչ կասեք։ Կոլաբորացիոնիստական իշխանություն ունենք Հայաստանում, որը պատրաստ է փուլ առ փուլ Հայաստանում ինչ զիջումներ ասես, որ պահանջվում է ադրբեջանական և թուրքական կողմերից, իրենք պատրաստ են դրան գնալ, այդ նորություն չի, մենք գիտեինք դրա մասին, որ իրենք հայտարարել էր Նիկոլ Փաշինյանը, հիմա էլ գործնականում փորձում են դա անել, դա հակասահմանադրական գործողություններ են բնականաբար, և դրա դեմը առնել միայն կարող է ժողովուրդը իր քաղաքացիական աննազանդությամբ, ուրիշ ձև չկա, այստեղ հասկանալի է, որ հակասահմանադրական է այդ բոլորը, և մենք արդեն խոսել ենք դրա մասին, որ այս սահմանադրության փոփոխությունները, այս ամեն ինչը արվում է այդ նույն Թուրանին ինտեգրվելու նույն գծի մեջ, այսինքն, այո, եկեք մոռանանք անցյալը, ինչպես իրենք ասում են, նայենք ապագային,
մորանանք եղերնի հետ կապված հարցերը, հայդատը եւ մնացած ամեն ինչը, որովհետեւ դա անցյալ է։ Հիմա մենք ռեալ պոլիտիկի մեջ պետք է կարողանանք թուրքերի հետ խաղաղություն գալ, բայց այդ խաղաղություն չի, հասկանալի է, չէ՞, որ մենք գրգռում ենք իրենց ախորժակը, գնալով ավելի ու ավելի շատ։ Սա վերջերս էլ ուրեմն Կարեն Սարգսյանը, սոցիոլոգ, ահա սկսեց վախեցնել հայ ժողովրդին, որ այ եթե արխիվները բացվեն Թուրքիայի պատմական, հա, մենք այն ժամանակ կզարմանանք, կապշեք, թե այդ ցեղասպանության հետ կապված ինչեր են եղել, այսինքն հայերի կողմից ինչեր են եղել։ Սա գիտեք ինչ, շատ նման է այն պատմական հանձնաժողովի ստեղծման Ցյուրիխի այդ տխրահարճակ հանդիպումից հետո, որ պիտի պատմաբանների հանձնաժողով ստեղծվեր համատեղ քննելու համար, թե ցեղասպանություն արսակ եղել է, թե չի եղել։ Այդ հիշում եք այդ հանդիպումները Ցյուրիխի։ Հիմա գիտեք ինչ, պատմությունը, պատմաբանները փաստերն են ուսումնասիրում պատմության, ճիշտ է։ Հիմա երկու հանցագործություն է տեղի ունեցել մեր հանդեպ։ Մեկը 15 թվականին 1900, մյուսը երբ որ 19 թվականին 1900 Պոլսում տեղի ունեցավ թուրքական դատարանի փաստորեն թուրք դատավորների գլխավորությամբ փաստորեն հավաքվեցին այդ հանցագործության, ցեղասպանության հանցագործության բոլոր ապացույցները անմիջապես 19-20 թվականներին այդ ուրեմն դատա եղավ, եւ դրանից հետո ինչ պատահեց, այդ բոլոր մեղավորներին, որոնց ձերբակալել էին, հանկարծ բոլորը փախան բանտերից, այդ բոլոր ապացույցները, որոնք որ թերթերում տպագրվում էր դրանց մասին, այդ ամեն ինչը կորավ։ Հիմա մենք ասում ենք, թող պատմաբանները պատմությունը ուսումնասիրեն, բայց պատմությունը եթե վերածվել է, եթե հանցագործության հետքերը վերածվել է, պատմաբանները ինչպես կարող են ուրեմն որոշման գալ։ Այստեղ միայն քաղաքական որոշում կարող է լինել, իսկ աշխարհի այդ բոլոր տարբեր երկրներ, որ կայացնում են, դա հենց քաղաքական որոշումներ են։ Հնարավոր չի այդ հանցագործությունը, որի հետքեր վերածվել են, պատմաբանները ճշտեն, եղել է նման հանցագործություն, թե ոչ, որտեղ կրկնակի հանցագործություն է եղել։ Այդ երբ որ թուրքական արխիվները կբացվեն եւ այնտեղից կհանվեն, եթե կան նման հետքեր, այդ դատավարության ապացույցները, այն ժամանակ խնդրեմ, թող նստեն պատմաբանները ուսումնասիրեն այդ ամեն ինչը։ Պետք չի հայ ժողովրդին մանիպուլացնել տարբեր վախերով։ Մենք շատ լավ հասկանում ենք, թե դա ինչի համար է արվում։ Դա արվում է այդ թուրանին, հայ ժողովրդին հպատակեցնելու նպատակով։ Բայց ես կարծում եմ, որ այդ ծրագիրը չի հաջողվի, քանի որ իսկապես Հայաստանում կան ուժեր, մասնավորապես ազգային ժողովրդավարական բևեռը, որը իր ունի իր Հայաստան այս վիճակի ցանելու ծրագիրը, եւ պիտի ասեմ, որ շատերն են արդեն իրենց ելույթներում նշում, որ միայն բևեռը կարող է դառնալ այն ուժը, որը Հայաստանը կարող է դուրս բերել այս շահիճից, եւ խորհուրդ են տալիս մյուսներին միանալ, միավորվել բևեռի հետ։ Դուք դա իհարկե հասկանում եք, որ դա ձեր վարկանիշի բարձրացան մասին է առաջին հերթին վկայում։ Բևեռը միշտ ասել է, որ ինքը այդ անցումային շրջանը, որը պիտի լինի այս ներկայիս կոլաբորացիոն իշխանությունը փոխելուց հետո, պիտի միացյալ ճակատ լինի, եւ մեր անունը բևեռ, երբ որ մենք օգտագործում էինք, դնում էինք այդ բևեռ, մենք հասկանում էինք, որ նախ պիտի սահմանադրականությունը Հայաստան վերականգնի, իսկ դրա համար սահմանադրականությունը ենթադրում է տարբեր բևեռներ, եւ մենք այդ միացյալ ճակատը չենք ասում, որ անպայման մենք պիտի լինենք այդտեղ։ Այդտեղ կարող են տարբեր ուժեր լինել, բայց դրա շուրջ պետք է կոնսենսուս լինի այն իրավաքաղաքական գնահատականի շուրջ, ինչ որ պատահել է վերջին 30 տարիներին եւ նախորդ խորհրդային տարիների ընթացքում Հայաստանի, որ մենք կարողանանք հասկանալ, որտեղից ենք սկսում, ուր ենք տանում մեր երկիրը։ Ահա այս համաձայնության շուրջ բնականաբար քննարկումներ գնում են տարբեր ուժերի, տարբեր անհատների հետ, հասարակական, քաղաքական, եւ փաստորեն այս ընթացքում էլ փորձում են ինչ-որ ձևով պայթեցնել այդ մեր քննարկումները, որպեսզի հնարավորություն չտան այդպեսի միացյալ ճակատ ստեղծելու, բայց մենք շատ այսպես հանդուրժող ձևով
շարունակում ենք այդ աշխատանքը, ընդհանուր մեր ժողովրդի քաղաքական գիտակցությունը բարձրացնելու, նաև միջազգային իրավիճակի այն դրական ֆոնը, որը առաջացել է, օրինակ Ֆրանսիայում նկատեցիք երևի, որ մարտի 15-ին Մարսել քաղաքում բացվել է Սողոմոն Թեհլիրյանի արձանը. Այն դեպքում, երբ որ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը ասում է, որ սխալ էր Նեմեսիսի արձան բացելը, Ֆրանսիայում բացվում է Սողոմոն Թեհլիրյանի արձանը. Սա նույնպես խոսում է նրա մասին, որ միջազգային իրավիճակը ի նպաստ մեր շահերի է, մեր իրավունքների է. Այո, իսկապես դա այդպես է, պարոն Սուկչուկազյան, և ինձ գիտեք, զարմացնում է, որ մեր իշխանությունները այդպես էլ չեն կարողանում այսպես վստահ, հստակ պատասխան տալ ադրբեջանցիների կողմից բարձրացված այն հարցին, որ Բաքուն պահանջում է բոլոր անկլավները հանձնել առանց որևիցե քննարկումների. Սա ի՞նչ է նշանակում, միակողմանի կարելի է այդ հարցը լուծել։ Դա ամբողջաշարավորության առնվազն, ես շատ մեղմ եմ ասում, եթե չասենք դավաճանության ակտ է։ Բայց Պևերին կարծում եմ առաջին հերթին սա ամեն ինչ չափն է անհանգստացնում այսօր իրին դերևս։ Կարտահայտվում ենք և ասում ենք, որ այն քաղաքացական աննազանդությունը, որին պետք է պատրաստվի ժողովուրդը, որ ինչպես որ Նիկոլ Փաշինյանը, հա, եկավ իշխանության, չէ, քաղաքացական աննազանդության ձևով, լրիվ օրինական, բոլորը հասկանում են, չէ, որ դա լեգիտիմ ձև է, այդ նույն լեգիտիմ ձևով պիտի իշխանափոխություն լինի Հայաստանում։ Բայց որքան կարող է այս իրավիճակը Հայաստանում շարունակվել նման իշխանությունների գլխավորությամբ, ուր կարող ենք մենք հասնել, մենք տեսնում ենք, թե ԿՊԱԿ-ների ցանկացած նախաձեռնություն ինչ է իրենից ներկայացնում և ինչով կարող է, ինչ վտանգներ է բերում իր մեջ։ Դե, տեսեք, իրենք հիմա սկսել են այդ ժամանակադրության փոփոխության հետ կապված գործընթացը, ես կարծում եմ, դա շատ լավ առիթ է, որպեսզի այդ միացյալ ճակատը ընդդիմադիր առաջանա, որը կմիավորվեր, կոնսենսուսի կգար որոշակի հարցերի շուրջ, որը հնարավորություն կտար կոնսոլիդացնել մեր ամբողջ ժողովրդի դիմադրական ուրեմն ուժը։ Դա կլինի ասիմետրիկ պատասխան, որտեղ ուժերը հավասար չեն այս պահին, իրենց ադմինիստրատիվ ռեսուրսները, իրենց մեդիական ռեսուրսները, որոնք անընդհատ փորձում են ժողովրդին այսպես հպատակեցնել, պարտվողականությունը ներարկել, արժեքները ամբողջական այսպես արժեքազրկել մեր ամբողջ այն ինչը, որ ժողովրդին դիմադրելու ոգի է տալիս, դա իրենց ձեռքում կան գործիքներ, բայց այստեղ ասիմետրիկ ուրեմն պայքարի ձևեր կան, պարտադիր չի, որ ուժերը հավասար լինեն, իրենք սկսել են մի գործընթաց այդ սահմանադրության հետ կապված, որը կարծում եմ շատ հետաքրքիր ձևով կարելի իրենց դեմ էլ օգտագործել։ Այդպես։ Դե իհարկե, դա շատ կարևոր է, և վերջին հարցը, Միացյալ Նահանգները Թուրքիան այն կարծիքն են հայտնում, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները խաղաղ զարգացումներ ունենալ և շատ շուտով կարող է կնքվել խաղաղության այն պայմանագիրը, որի մասին անընդհատ խոսում են, բայց ոչ մեկ այդպես էլ չի տեսնում դրա վերջը։ Ինչով եք բացատրում այս դիրքորոշումը հատկապես Միացյալ Նահանգների, որոնք ասում են, որ իրենց ուրախացնում է հայ-ադրբեջանական առաջիկա զարգացումներին հետ կապված ծրագրերը։ Միացյալ Նահանգների ադմինիստրացիայի գլխավոր մտահոգությունը մեր տարածաշրջանում ներկայումս, դա պատերազմի կանխումն է, որովհետև այդ պատերազմը, ինչպես ասացի, չի լինելու զուտ ադրբեջանա-հայկական պատերազմ, այլ այդտեղ Իրանի հետ կապված ուրեմն լուրջ զարգացումներ կարող են լինել, իսկ Միացյալ Նահանգները ինչքան էլ իրեն որոշ ուժեր հենց նույն Միացյալ Նահանգներում և Արևմուտքում փորձում են դրդել, որպեսզի ինքը մտնի այսպես հակամարտության մեջ Իրանի հետ, իրենք ամեն կերպ փորձում են զսպել այդ բոլոր ուժերին, մենք տեսնում ենք Իսրայելում, Պաղեստինում տեղի ունեցող իրադարձությունները, կարմիր ծովում իրադարձությունները եւ այլը, այս բոլորում Միացյալ Նահանգները ձգտում է Իրանի հետ չմտնել ուղիղ հակամարտության մեջ։
նույնը հարավային Կովկասում է եւ սա ակնհայտ է, սա ակնհայտ է։ Եվ այն, որ Ֆրանսիան այդ միջնորդի դերն է կատարում, որպեսզի Հայաստանում այդ խնդիրները չլինի, նաև դրա մասին է խոսում, որ որոշակիորեն Միացյալ Նահանգների քաղաքական նպատակը պատերազմի կանխումն է Հարավային Կովկասում ներկայումս։ Դրանով է բացատրվում իրենց, ուրեմն, այդպես արբիտրի դերը, որով իրենք փորձում են ուղիղ այսպես կողմերից մեկն ու մեկի կողմը չանցնել ուղղակիորեն, չնայած իրենց այն կոնգրեսում այն օրինագծերը, որոնք պատրաստվում են, լրիվ պրոհայկական օրինագծեր են։ Այսինքն մենք շատ լավ հասկանում ենք, որ այդ քաղաքական այդ ճկունությունը, որ Միացյալ Նահանգները ցուցաբերում է, կապված է հենց Իրանի հետ պատերազմից խուսափելու հետ։ Եղավ, պարոն Չուկաբյան, շնորհակալ եմ այսօրվա համար, ինչպես միշտ հետաքրքիր վերլուծություններ արեցիք և կարծում եմ առաջիկա զարգացումների հետ կապված մենք նոր հանդիպում կունենանք և կշարունակենք մեր երկխոսությունը։ Իսկ այսօրվա համար անչափ շնորհակալ եմ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ազգային ժողովրդավարական բևեռը ներկայացնող մի անձնավորություն էր այսօր մեր տաղավարում, բևեռի խորհրդի անդամ Գարեգին Չուկասյանը։ Այսօր այսքանը, ցտեսություն։